Ես չեմ ճանաչում, եթե Վարդապետ ձանը աղջիկն է, ինչ ասեմ, երևի չեմ հավատում, դատախազտե, պտի ինքն իրանով աշխատի, բայց որ իրան պտի ասեն սենց անեն, ինչ դատախազ։ Քաղաքացիական պայմանագիրը որպես գլխավոր դատախազի առաջարկել է Աննա Վարդապետյանի թեկնածությունը, ով առհասարակ դատախազությունում չի աշխատել։ Ըստ ձեզ նա կարող է լավ դատախազ լինել գլխավոր։ Լավ դատախազ։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Իսկ որ կինը ավելի պայծառ, ավելի խստորեն, խիստ։ Ես ընդհանրապես չեմ հետաքրքրվում այդ թեմաներով ներողություն։ Շոֆեր մարդեն, շոֆերությունից խաղացեք, էլի։ Շոֆերությունից հարցվեք, ասեն, դատախազով ես ով։ Մարտցում է պատրաստի, թե անցնում է ստադիաներ, որ նոր սովորում է։ Իսկ չեք մտածում, որ այդ գործում փորձը կարևոր է։ Ամեն ինչի մեջ փորձը կարելի, ինչպես որ կյանքի մեջ։ Արա, որպեսզի կարողանան ավելի լավ աշխատեն և փորձառուներ վերցնեն։ Չեն կարա այդպես անեն, ոնց որ դուք կուզենաք, աշխատելով կսովորեն և ճիշտը կանեն, եթե սխալ են արեք, կճշտեն։ Չեք մտածում առասարակ։ Չեմ կարող հարցին պատասխանել, որտեղ շատ մասնագիտական է ինքը հարցը, երևի ինձ թվում ավելի պրոֆեսիոնալ էր պետք ընտրել, կարծում եմ, ճիշտ կներ, որ ավելի փորձառու լինել, որտեղ դատախազը այն մասնագիտությունն է կամ այն ոլորտն է, որ փորձանցած պետք է լինի, ճանապարհ պետք է անցած լինի, չնայած հիմա տարիքով երիտասարդներն էլ պետք է ճանապարհ տան, բայց այս դեպքում այդ ոլորտը իմ կարծիքով պետք է ավելի փորձառու մասնագետ ղեկավարի։ Միանշանակ այո, որտեղ ինչ որ կետից պետք է մարդ սկսի, էլի։ Հիմա դուք նույն բանն եք ասում, որ բանը Վինստոն Չերչիլը միանգամից կարող էր լավ ղեկավար լինել, թե չէ։ Ինձ թվում է, հա, որտեղ մանկուց երազում էր այդ մասին։ Իսկ փորձը չեք կարևորում տվյալ ոլորտում։ Միանշանակ ոչ։ Ոչ։ Որովհետև եթե մեր պետության մասին է խոսում, ամեն դեպքում հարությանը եթե հարցնեք, չկա տենց ոլորտ, որի փորձից մենք գոհ լինենք, ամեն ինչից դժգոհ ենք, այդ տրամաբանությամբ եթե առաջնորդվում ենք, միանշանակ պետք է պարտադիր է գտնել նենց մարդ, որ փորձ չունենա։ Բավարարակ փորձ ունենա։ Այո, այո։ Չիմանա ոնց են կաշարք վերցնում, կամ չգիտեմ լավը կամ վատը, էական չի։ Եական այնա, որ նոր կետից, սպիտակ կետից սկսի։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը որպես գլխավոր դատախազ առաջարկել է Աննա Վարդապետյանի թեկնածությունը, ով առհասարակ դատախազությունում չի աշխատել։ Ըստ ձեզ նա կարող է լավ գլխավոր դատախազ լինել։ Վարդապետյանի աղջիկն է։ Չգիտեմ ում աղջիկն է, բայց ազգանունը Վարդապետյանն է։ Եվ մենք բանից հետո Հայաստանը Օսիպյան, Գևորգյան և Հենդի Խաչատրյան, դրանց հետո մենք դատախազ, այդ երկրն դատախազ եկա Հայաստանում շատ լավ, դրանից հետո մենք դատախազ ընդունացել ենք, բայց որպես դատախազ չկա։ Ովքեր եղել են լավ դատախազներ? Օսիպյան, Գևորգյան և Հենդի Խաչատրյան, այդ բոլորն էլ։ Իսկ Աննայի մասով ինչ կասեք, լավ դատախազ կարող է լինել Աննա Վարդապետյանը? Ես չեմ ճանաչում, եթե Վարդապետյանը աղջիկն է, ինչ ասեմ, երևի չեմ հավատում, դատախազտե, պտի ինքն իրանով աշխատի, բայց որ իրան պտի ասեն սենց անեն, ինչ դատախազ։ Իսկ որ երկար տարիներ աշխատել է Նիկոլ Փաշինյանի հետ, դուք մտածում եք, որ կարող է չեզոքություն պահել։ Ինչ պահել։ Չեզոքություն։ Չեզոքություն աշկովս տենամ չեմ հավատա, որ չեզոքություն է պաշտպանում, այդ բան չկա։ Նույնը կարամ ասեմ ԿԳԲ-ի պետ Գյորգի Բադամյանց հետո, Արտաշեսից, Գյորգի Արտաշեսից, մենք ԿԳԲ-ի պետ չենք ունեցել ենք, բայց այն չի։ Նույնը և ՄՎԴ-ի մինիստրը, Եվգենի Գուրգենստո, Պատալովիստո, եկան, հարուատեն փոխե, բայց ես նորից եմ ասում, թող կառավարությունը մտածի, կադրեն ճիշտ նշանակի, եթե չի կարող, թող գոնե մեկ-մեկ ժողովրդին լսի։ Այո։ Ինչու՞։ Ինչու՞ պտեղ։ Չէ, բանը Արտո Դավիթյանի մասին։ Խիչ ենք ուզում, որ լինի, ինքը շատ էլ լավ կղեկավարի։
մտածում եք, որ կարող է լավ լինել դատախազ, մեկով առհասարակ չի աշխատել որպես դատախազ։ Փորձ չունի։ Ակունի չէ, փորձ ունի, բայց ինքը ավարտել է։ Փորձը չէ կարևորում, այսինքն։ Իսկ դուք ինչ եք մտածում։ Ինչ քաշառակերների ռադան են Հայաստանից, որ մաքուր են Հայաստանում։ Օրինակ Ջանգիրյանը քաշառակերը Քոչայրանի ճուտնա։ Բայց իշխանիկա ինչա, իշխանիկը, այդ դրան էլ կարել է, անել է, ռադան էլ, որ փողը բաժնում ժողովրդին, երկիրը ծախել է, այդ կան բան։ Ես չեմ կարող ասել, ճիշտն ասած, քանի որ չեմ ճանաչում, հնարավոր է լինի։